axırda ax qoşulmaq hayatdan daşınca yer var qaranlıqda. Yer vəsunun təbiən xarçədir bu. Bunun mən doluruz ki, oriyeti yerli rəqabələ. Talisə xosunla lüçik qatarım, təqus məqə, yev iraqanastın əsxal pətəqal qarabar mafasma var üçün, apa lavagun təqqum təqal rəqabələ, իր իսկ ժողովրդի կողմից մերժվում է։ Որի ականատեսը եղավ 2018 թվականի ապրիլին և ականատեսն է արդեն երկար ամսներ շարունակ։ Ձեր պարագայում, ձեր ղեկավարման ժամանակահատվածում, իշա հայ ժողովրդի և իշա Հայաստան աշխարհի, դուք ձեր բոլոր խոստումները կատարել եք։ Եվ պետական կառավարման ռազմավարության մեջ իրականացրել է այնպիսի ռազմավարություն, որի արդյունքում ունեցել են մաքսիմալ հզոր Հայաստան և ունեցել են հզորացող տնտեսություն, աջող տնտեսություն։ Սակայն վերջի 3 տարիներին այդ ամենը խարխլվեց։ Ամսի 20-ից հետո, երբ որ դուք արդեն լինելու եք մեր երկրի ղեկավարը, արդյոք ժամանակը չէ, որ պետական կառավարման յուրաքանչյուր ոլորտի կառավարման ռազմավարության հիմքում ընկած լինի ազգային գաղափարախոսության և ազգային ծրագրերի իրականացումը, սա հարց առաջին, և հարց երկրորդ, արդյոք ժամանակը չէ, որ ազգովի դառնանք զինվոր։ Երբ որ ես ասում եմ ազգովի դառնանք զինվոր, հիմնականում նկատի ունեմ երկու հանգամանք։ Առաջին, պետական կառավարման յուրաքանչյուր ոլորտում յուրաքանչյուր աշխատակից պարտադիր պետք է բանակում ծառայած լինի, այդ թվում նաև աղջիկներն ու կանայք։ Իրենք թող ծառայեն կես տարի, ոչ այնքան, որքան որ տարաներ ծառայում։ Իսկ երկրորդ հանգամանքը նա է, որ 25-ից մինչև 55 տարեկանը 3 տարի մեկ գոնե 1 ամսով լինի զորահավաք և յուրաքանչյուր գոհ գտնվի առաջնագծում ժամկետային զինծառայողի կողքին, որն է կնպաստի հայկական բանակի ամրապնդմանը և բանակի հանդեպ հարգանքի բարձրացմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ազգային գաղափարախոսության մասին ձեր հարցի առաջի հատվածը, նայեք, մենք այս 3 տարվա ընթացքում ունեինք 2 ոլորտ, որի վրա ուղղակի մենք տեսանք համակարգված հարձակում, համակարգված հարձակում, դա բանակներ, սկսվել է հենց 18 թվականին, տարբեր քրեական գործերով, տարբեր աղմուկոտ ինչ-որ հայտարություններով, և երկրորդ հենց ազգային գաղափարախոսությունն է, մեր ինքնությունը կազմող բաղադրիչների վրա մտան, սորոսականները մտան պետական համակարգ, սկսեցին վերանայել ծրագրերը, ծրագրերի մեջ փոփոխություն մտցնել, հարձակվեցին եկեղեցու վրա, այս 2 կոմպոնենտը, որպես բանակը թիրախ դարա, որպես երկրի անվտանգության ողնաշարը և ազգային գաղափարախոսությունը, որը միավորում է ազգը դիմակայելու մարտահրավերները, և պատահական չէր սա։ Հիմա մենք եթե այստեղից դասեր չխաղենք և այսպես հետ չպտտացնենք, ավելինը չուժեղացնենք այս 2 գործոններ, ուրեմն մենք դատապարտված ենք լինելու մշտական ճգնաժամերում լինել։ Մենք դատապարտված ենք լինելու անվտանգ երկրում ապրել ուղղակի հնարավոր չի լինել։ Մենք մշտական վտանգներ ենք ունենալու, մշտական պրոբլեմներ ենք ունենալու։ Ես համամիտ եմ առաջարկով, մենք դա անելու ենք և սկսելու ենք կրթությունից, կրթական ծրագրերից, հասարակական կյանքի վրա, վերակառնելու մշակույթի նախարարությունը, և սա էլ պատահական չի։ Փակեցին մշակույթի նախարարությունը և գյուղատնտեսության։ Մշակույթի նախարարությունը, որ մեր ազգային ինքնությանը ուղղակի հնարավորություն ունենան հնարավորին սենց վնաս հասցնել, և գյուղատնտեսության նախարարությունը, այսպես գյուղը վերջը մեր ավանդույթներ պաշտպանող, գյուղացին է ավանդույթների տերը, կրողը և շարունակողը, նաև ստեղ ենք մենք բավական մեծ հարված հասցրել։
Ինչ վերաբերում է ազգ բանակ, այդպեսի գաղափար եղել է, քննարկվել է Հայաստանում, բայց չի ընդունվել։ Ձեր առաջարկը մի քիչ ռադիկալ է, բոլորը ծառայեն, նաև կանայք եւ այլն, մենք ես չեմ կարծում, որ մենք պատրաստ ենք նման քայլերի գնալ։ Չեմ պատրաստ կարծում։ Սա Իսրայելի օրինակն է, որը ամբողջ աշխարհում հավատի բերվում է։ Իմ համար սա իդեալական օրինակն է, որը թշնամական, թշնամաբար տրամադրված միջավայրում ստեղծել են հզոր, արդյունավետ, զարգացած պետություն, նաև պաշտպանված պետություն։ Բայց սա այն հարցն է, որը պետք է շատ լայն կոնսենսուսով քննարկվի մեր հասարակության մոտ և միայն դրանից հետո քայլեր արվեն այդ ուղղությամբ։ Ոչ թե մենք բանակը պիտի ուժեղացնենք, ամեն ինչ պիտի անենք, որ սահմանամերձ գյուղերում ապրողները մասնակից լինեն մեր երկրի պաշտպանության, խոսքի և զենքի մասին է, և տրեյնինգի մասին է, դիկքը բաներ կա, որ կարող ենք անել։ Ուղղակի ձեր ասածը սենց են վերջի քայլն է, որը այնուամենայնիվ պետք է արվի միգուցե հանրաքվեով, միգուցե ժողովրդի հետ լայն քննարկման արդյունքում և կոնսենսուսային տարբերակով, որովհետև հակառակ դեպքում մենք կարող ենք ներքին ուղղակի անիմաստ լարացիչ լարվածություն ստեղծենք։ Սա է իմ մոտեցումը, վստահ եմ, որ բոլորը չեն կիսելու այս մոտեցումը, բայց անկեղծ պետք է ասեմ, որ մոտեցումը սա է։ Շնորհակալություն։